Բարև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր միասին կպատրաստենք շատ համեղ, յուրահատուկ և միշտ ստացվող սառեցրած խմոր։ Այս խմորով ես պատրաստել եմ երկու տեսակի գաթա և փախլավա, գաթայի բաղադրատոմսը շուտով կտեսնեք իմ ալիքում։ Սկզբի համար կկոտրենք 4 ձու, որից կառանձնացնենք դեղնուցները, խմորի մեջ օգտագործելու ենք միայն դեղնուցները։ Սպիտակուցը կարող եք պահել բեզե պատրաստելու համար, եթե փախլավա եք պատրաստելու կամ այլ նպատակներով։ Մի փոքր կհարենք այսպես, ընդամենը մի 2 վայրկյան։ Առանձին տարայի մեջ կլցնենք 1.5 բաժակ գոլ ջուր, 1 սուրճի բաժակ օղի, 1 սուրճի բաժակ քացախ, 1 թեյ գդալ աղ, 1/2 թեյ գդալ լիմոնի աղ, 1 թեյ գդալ շաքարավազ, 1 սուրճի բաժակ ձետ, 1/2 թեյ գդալ կիտրոնի աղն էլ արդեն ասեցի երևի։ Մի փոքր կխառնենք և այս ջրային զանգվածը կավելացնենք դեղնուցների վրա։ Խառնում ենք, որպեսզի լավ լուծվի։ Եվ արդեն բաժակ-բաժակ կսկսենք ավելացնել անպայման մաղած ալյուրը։ Ալյուրը պարտադիր է, որ լինի նորմալ սպիտակ բարձր որակի ալյուր։ Ավելացնենք 2-րդ բաժակ ալյուրը։ Մոտավորապես օգտագործվել է 5-5.5 բաժակ ալյուր, ներառված է նաև հունցելը։ Լավ հունցում ենք խմորը, որպեսզի էլ ավելի էլաստիկ դառնա։ Միևնույն ժամանակ ալյուրը շատ չենք ավելացնում։ Եթե կպչում է, մի փոքր ավելացնում ենք,
սկսում ենք հունցել, եթե նորից է կպչում, էլի մի փոքր ավելացնում ենք, սկսում ենք հունցել։ Եվ անպայման մի քանի հարվածով խփում ենք սեղանին, որպիսի խմորի մեջ ծակոտիներ առաջանան և ավելի նրբանա խմորը։ Այնքան ենք խփում սեղանին, մինչև արդեն սեղանից ինքնուրույն պոկվի առանց ալյուր պահանջելու։ Մոտավորապես մի 5 րոպե կարող եք այսպես խփել սեղանին։ Այս գործողությունը անում ենք այնքան, մինչև խմորը էլաստիկանա և չկպչի սեղանին։ Տեսեք ինչպիսի փափուկ էլաստիկ և նուրբ խմոր է ստացվել։ Կփակենք ցելոֆանով և կթողնենք 20 րոպե հանգստանա։ Մինչ մեր խմորը կհանգստանա, կպատրաստենք միջուկը։ Կմաղենք 1 բաժակ ալյուր։ Բոլոր էտապներում ալյուրը անպայման մաղում ենք և ավելացնում ենք 2 տուփ մարգարին, մոտավորապես 500 գրամ։ Ես օգտագործել եմ մեր ավանդական նազ մարգարինը։ Կարակ մարգարինը պետք է անպայման լինի սենյակային ջերմաստիճանի փափուկ կարակ։ Այսպես ձեռքով խառնում ենք, մինչև ալյուրն ու մարգարինը միախառնվեն։ Եվ հետո բաժանելու ենք 12 հավասար գնդերի։ Գնդերին կոնկրետ այդպես չափ չկա, աչքաչափով այնպես ենք անում, որպեսզի հավասար լինեն ուղակի։ Մեր խմորը կբաժանենք 4 մասի, կգնդենք, և մի անգամից կգրտնակենք և արդեն կսկսենք մարգարինի առաջին շերտը։ Շատ չենք բացելու խմորը, մոտավորապես թղթի չափով, 4 ֆորմատի թղթի չափով։ Այսպես մարգարինը հավասարաչափ տարածում ենք խմորի վրայով, եթե ձեզ հարմար է կարող եք նաև ձեռքով անել, ասեմ, որ ձեռքով ավելի հեշտ է ստացվում կսելը։ Ձեռքով մանր-մանր մասերի եք բաժանում և այդպես տարածում եք, ձեռքով ավելի հեշտ է, բայց ես արել եմ դանակով։
4 շերտիներ կքսենք մարգարին, կծալենք, կթողնենք սառնարանում 1 ժամ եւ այս գործողությունը կկրկնենք 3 անգամ։ Ամեն անգամ խմորը թողնում ենք սառնարանում 1 ժամ։ Եվս մեկ անգամ ձեզ ցույց տամ։ Էլի նույն ձև խմորը բացում ենք, քսում ենք մարգարինի շերտը, ծալում ենք, ցելոֆանի մեջ ենք փաթաթում եւ դնում ենք սառնարանում։ 1 ժամով։ 1 ժամ հետո նորից կրկնում ենք այդ գործողությունը։ Երբ արդեն վերջին շերտն էլ քսենք, դնենք սառնարան, արդեն 1 ժամ հետո կարող ենք մեր խմորը օգտագործել։ Ես այդպես եմ արել։ Այս բաղադրատոմսով ես միշտ պատրաստել եմ, եղել է որ փոխել եմ 2 անգամ, բայց միևնույն է այս տարբերակը ինձ ավելի է դուր գալիս եւ շատ լավ է ստացվում։ Ունիվերսալ խմոր է, կարող եք սրանով պատրաստել խաչապուրիներ, գաթաներ, փախլավա, ուտեստներ, տարբեր տեսակի քաղցրավենիքներ, ինչ որ ցանկանաք, ստացվում է շատ փափուկ եւ 4 մեծ գունդ։ Գաթայի բաղադրատոմսը կարող եք տեսնել իմ ալիքում, բաժանորդագրվեք եւ սպասեք նոր վիդեոների։ Շնորհակալություն, ցտեսություն։ Մեկնաբանությունում գրեք ձեր կարծիքը։